Ենք արդեն հասակ ներսարել ենք ճիշտ է վարելակին, կունին կա վարորդական իրավունք, բայց ընդհանրապես ճիշտ չի էլ, էլ։ Ժայելներուն համար դժվար գալի աշխատանք չունին։ Դժվար իհարկե դժվար, հիմա մարդկար վաբջե չկնականություն ունտա, երեկ կորիգը, ժայելներուն է հիմի տարը, ժայելները հետ կան չի դեն, ռավաները պարան տևել արել են, նա կշել գիտեն նա հիմա ավտոբար է, հետիկ է կա, 90% ժայելություն է, մեր վելա հետիբար կա, մենք հանքիս մանգուկան գրեմ են, նեք ծեկին ժամանակին ամեն չէ տեղնք էլ։ Իմ պարտիկով էլիք սեխալ է, մարդը շապոտ մաղթի մեջ գայնի, նարշենյակ էնի, լերաթավ դի լիշենյայի տա գայնի, իմ պարտիկով սեխալ է, ամենակ ճիշտ է հինը մնա ավելի ճիշտ է, կարտեսած հեմի ես ենք էկզամեն մի 50% են ավելի չեն կրմատա, հենց այդ օր համար։ Ճիշտ չէ, ես այդքան իմ հասկացությունը այդ օր նկատմամբ այդպես է։ Փոխվել է արդեն, մենք արդեն ուրիշ տեսակ կշարժվենք էլի, բալով կշարժվենք։ Հիմա այդ կարավատը իրենք իրենց բալը ճիշտ ավելի ճիշտ, ուրիշ մի գետիկ ավելի ճիշտ է դիգ է։